Մեծարգո նախագահող, հարգելի գործընկերներ, շատ ուշի-ուշով հետևելով պարոն Բաբաջանյանի վերջին շրջանում ելույթներին, ինձ մոտ ընդգծված մի վստահություն կա, որ ազգային ժողովում կան շատ վատ 131 պատգամավորներ և մեկ սուրբ պատգամավոր։ Ես ընդհանրապես զարմանում եմ, թե ինչպես կարելի է պարոն Բաբաջանյան, շնորհակալություն, որ վերադարձաք, ձեր մասին եմ խոսում, զարմանում եմ, թե ինչպես կարելի է այսչափ երկակի ստանդարտներ կիրառել։ Ասում եք, խայտառակություն է տեղի ունեցածը, դավադրություն է հայ ժողովրդի ու պետականության նկատմամբ։ Միջդեռ այդ առաջարկները, երբ որ առաջին ընթերցման ժամանակ այս դավադիր խմբակցությունը ներկայացնում էր և այս մյուս դավաճանները ընդունում էին, դուք դեռևս հանդիստանում էիք լուսավոր, մի րոպե, ես լռում էի, լսում էի, երբ դուք ելույթ էիք ունենում, դուք դեռևս հանդես էիք գալիս որպես խմբակցության անդամ, բայց այդքան սկզբունքային պատգամավոր եք և պետական գործի չէիք, առաջին ընթերցման ժամանակ այս ամբիոնը օգտագործեիք, ասեք, ես ինչ եք ասում, չեք արել, պարոն Բաբաջանյան, չեք արել, խնդրում եմ էլի, ինչ վերաբերում է քաղաքական կոնսենսուսին, Լուսավոր Հայաստանի սիրելի գործընկերներ, ես նույնպես շատ ուրախ եմ, որ ձեռք է բերվել նման համաձայնություն, նման խայտառակ համաձայնություն, և ահա այս գործելավոճի մասին է, որ տևական ժամանակ այս ամբիոնից հաճախակի խոսումը, իսկապես կառուցողական մոտեցումը, գործընկերային միջավայրը ու գործընկերային մթնոլորտը տալու է արդյունք, և այն բացառապես բխում է Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերից։ Եվ ուրախ եմ, որ նաև մեր ընդդիմադիր գործընկերները այս ամբիոնից հնչեցրած իրենց ելույթներում այնուամենայնիվ գնահատեցին այս մոտեցումը, որ դրսևորվել է Արարատ Միրզոյանի և Իշխող Իմքայելը խմբակցության կողմից։